Գեղարքունիքի մարզում մեկնարկել են ճանապարհաշինական աշխատանքները։ Լայնածավալ շինարարություն է ընթանում Ծովակ, Լճավան, Աղբրաձոր և Մաքենիս համայնքներն իրար կապող հատվածում։ Ուրախություն մեզ և մեր համայնքների բնակիչների վերջապես այս տարի ճանապարհի խնդիրը կարգավորվի։ Ընդ որում ուզում եմ նշել, որ միայն ուղղակի ասֆալտապատ ճանապարհ չի, հարակից գրեթե բոլոր ենթակառուցվածքները ընդգրկված են թե լուսավորության առումով, թե մայթերի, թե ջրահեռացման առումով, և ոչ միայն համայնքի կենտրոնական ճանապարհն է, այլ նաև համայնքի տարբեր կառույցներ, լինի մանկապարտեզ, համայնքապետարան, դպրոց, գնացող փոքր փողոցները նաև հարակից նույնպես ասֆալտապատվելու են։ Արդեն ավարտվել են ասֆալտի նախկին շերտի հեռացման և հարթեցման աշխատանքները։ Այս պահին կառուցվում են մայթերը, ջրահեռացման ու ոռոգման առուները, տեղադրվում են ջրատար խողովակներ։ Մինչև հունիս ամսի կեսերը կսկսենք նաև ասֆալտապատման աշխատանքներ։ Աշխատում ենք մի քիչ արագանենք, որպեսզի կարենանք ժողովրդին ջրահեռացման խնդիրը կարգավորենք, քանի որ հեսա շուտով սկսվում է ջրելու պրոցեսը։ 14 կիլոմետր երկարությամբ ճանապարհը վերակառուցվում է Համաշխարհային բանկի ծրագրով։ Արժեքը կազմում է 1,400,000,000 դրամ։ Ունենք մի հատված, որը վերաբերում է Մաքենիս Ծաղբրաձոր հատվածին, որը նորմատիվով չէր բավարարում և ծրագրի մեջ ընդգրկված չէ։ 14 կիլոմետրից 11-ն է ընդգրկված։ Հիմա նաև տարածքային կառավարման նախարարության գործընկերներ հետ աշխատանքներ ենք տանում այդ 3 կիլոմետրը նույնպես ասֆալտապատելու, որպեսզի ամբողջ 14 կիլոմետրը ասֆալտապատել։ Նախատեսված է ճանապարհի վերակառուցումն ավարտին հասցնել Աշնանը։ Անահիտ Կարեյան, Սարգիս Ալավերդյան, Քյավառ հեռուստաընկերություն, Գեղամա օր։